20 թվականի պատերազմի ժամանակ տվել ենք 124 զոհ, մեկ էլ 28 քաղաքացիական զոհ։ Այսինքն հադրուտը պահելու համար մենք այսքան զոհ ենք տվել։ Ու բոլորն էլ հայեր են եղել, հադրուտում թուրք չի եղել։ Սա ասում են, որ բոլորը իմանան։ Հիմա այսօրվա մեր կարգավիճակը, այսօր մենք 6000-ից ավել հադրուտեցիներ Հայաստանի Հանրապետությունով մեկ սփռված ենք։ Այսօր արդեն կարելի ասած մարդկանց տեղներ չգիտենք, չեն հետաքրքրում մեզանով ընդհանրապես, սոցիալական ծանր վիճակում ենք հայտնված, չգիտեմ, դե Արցախի Հանրապետությունում որոշում են կայացրել 736 այն որոշումնա, որը որ 40,000-ական դրամներ պետքա աջակցություն տրամադրեին հուլիս ամսից։ Հիմա հոկտեմբեր ամիսնա, հուլիս ամսվա գումարների մի մասը դեռ չեն տրամադրել, օգոստոս, սեպտեմբեր, օկտեմբեր ընդհանրապես բան չկա, խոսակցություն չկա։ Հարցը բարձրացնում ենք Ղարաբաղի Հանրապետության կառավարությունը, ասում է գումար չկա։ Ընդդուք որտեղ եք գնացում արդյոք վարձը եւ վարձը։ Տարբեր տեղեր են, դե գիտեք, էլի չեն կարում արդեն լուծեն։ Այսօր պատկերացրեք, եթե Ռուսաստան Ուկրաինայի հետ պատերազմը չլինի, երևի այդ 6000-ից կեսը հաստատ դուրս եկած կլինեն Հայաստանից։ Այսպես վիճակն է։ Ամեն օր մեկից լսում ենք, որ տանկինն են, թանկացել, տունն են ծախում, ես են անում, են անում, մարդիկ պարզապես չգիտեն ինչ անեն։ Արցախի Հանրապետությունում շինարարություն չի գնում, բոլոր կարգի շինարարությունները կանգնած են այս պահի դրությամբ, ու հիմնական պատճառն էլ էլի գումարների հետ կապված, ասում են, որ չեն ֆինանսավորում։ Բայց բնակարանների մասին էլ խոսում էին, հերթագրում են մարդկանց այն ատարահամար հատուկ բնակարանային կոմիտե կա ստեղծված, մարդիկ չգիտեմ աշխատում են, ես են անում, են անում, բայց եթե կանում են, ասում են, բան չկա, ֆինանս չկա, որ շինարարությունը շարունակեն։ Այդ տեսեք, սեպտեմբերի 2-ին չգիտեմ, տեղյակ չեք, դե են Աստխաշենի ենթաշրջանում դե բնակարանամուտ էր, չէ՞, տենց էին ներկայացրել, ամենայն դեպս ասում են, որ բնակարանամուտ է, չգիտեմ, 97 բնակարան են շահագործման հասնել, բայց տենց բան չի եղել ընդհանրապես։ Ամենայն պատասխանատվության ասում եմ, որ ընդեմ մարդ չի ապրում, ենքավոր շոու են արել, ենքավոր մի հատ բան են արել, ժերեբյովկա են արել, ու չգիտեմ, դեմ մարդ է եղել, որ իրեն տանը տեղը տարել են ցույց տվել, ասել են, ես ակոտում ստեղը, ապա այդ վիճակն է Ղարաբաղում։ Այսինքն հասարակ մարդկանց մասին չեմ մտածում, դե բան կա, չէ, փոխհատուցումների, կորսված գույքի փոխհատուցումներ պետք է մարդկանց տրամադրեին, չկա, ձենձուն չկա ընդհանրապես, ասում են զոհվածներին ենք տալիս, ես ենք անում, մեն ենք անում, ասում ենք խիճեք տրամադրում, ասում է գումար չկա, մի խոսքով բոլոր խնդիրները կապված է գումարի ըլնել չլնելու հետ, բայց մենք գիտենք, որ Հայաստանի կառավարությունը ամսական 12 միլիարդ դրամ գումար է տրամադրում Արցախի կառավարության, որպես այդ բոլոր կարիքները հոգան։ Հիմա չգիտեմ, ես անցած ակցիայի ժամանակ դիմել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին, կառավարությանը, ասել ենք, վերահսկեք Արցախի Հանրապետության կառավարությանը, եթե չեն վերահսկում, ուրեմն չեն տրամադրում այդ գումարը։ Այդ գումարը ինչ է դիտում։ Այդ գումարները չգիտեմ ինչ են լինում, ուրեմն չեն տրամադրում, ես ադարում, ես ասում եմ, որ չկա, եթե տրամադրում են, պետք է վերահսկեն, որ այդ գումարները հասնի շահառուներին։ Դե հիմա եթե ես ինչ ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ես չգիտեմ, էլի, ես ա, վիճակը ես ա, եթե տրամադրում են, պետք է հետևից գնա, եթե չեն գնում, չգիտեմ, դե ինչ են դարում, չգիտեմ, օրեկան լսում ենք, աստեղ Ղարաբաղցի մեկը մի հատ ես առա, մի հատ են առա, մի հատ շինարարություն են անում, մի հատ չգիտեմ,
Միատ այգի են առնում, միատ պես են անում, են են անում. Եսքան դա այն մարդիկ ովքեր որ հիմա Արցախում իշխանության են, իրենք ինձ Միանշանակ բաղա հո ես չեմ, հո ես չեմ։ Իսկ գումար այդտեղից գնում է այնտեղ, իսկ ես չգիտեմ, կարող է ես միանգամ եմ ասում, կարող է այստեղից չի գնում այնտեղ։ Եթե գնում է այնտեղ, ասես քանի ես ասում եմ այս շենքի առաջ, հո գնան վերահսկեն։ Հո գնան վերահսկեն, եթե տեղը չգիտեն, թող գան ես ասեմ, ես դե բանում եմ ասել, կառավարությունում փողվարչապետին եմ ասել, ինչա կատարում դե։ Ինչ օրենքներ են մշակել, ինչեր են անում, չգիտեմ, այնա որոշում կա, 705 որոշումնա, որ բնականան պետք է առնեն, բան անեն, տրամադրեն փախստականներին, տեղահանվածներին, այսօրվա դրությամբ այնակա 83 բնակարան են առել, ասում ենք, այդ բնակարանը ումից եք առել, ինչ միջոցներով եք առել, ինչ գումարով եք ծախսել դրա վրա, ում եք տվել, չեն ասում, փակ են պահում ամեն ինչը, նույն ձևով այդ փոխհատուցումները, նույն ձևով կապված այդ փոխհատուցումները, ասում ենք, ում եք տալիս, ասում են զոհվածներին եք տալիս, հիմա էլ բան են սովորել, մի տարի հետո պետնախարարը հիշելա, որ 90-ական թվականների զոհվածներին էլ պետք է տրամադրին, հասկանում եք, ու ասում են, որ պետք է բանա չտարանջատեք, մի տարի հետո ասում են, պետք է մենք չտարանջատեք, 90-ականների զոհվածներին, մեկ էլ այս զոհվածներին, հա լավ եք անում, որ չեք տարանջատում, բախի եք հիմա հիշել 90-ականների զոհվածներին, հիմա էլ էտա, հիմա էլ չգիտեմ, մին 5 տարի, 10 տարի էլ տենց կգնա, կասեն տրամադրում ենք 90-ականներ, բայց են հասարակ մարդիկ, այն որ չգիտեմ, այսպես ասած ոչ եմ մնացել, հո կարակը չեն ինգել։ Հայաստան տեղա փողողներին դա հիմնականը առանձին շրջաններում այդ վերաբնակեցված մարդկանց է վերաբերում, այսինքն Քաշաթը, Շահումյան եւ այլն, այդ մոտավորապես 4000 ընտանիքի մասին է խոսքը դնում, որը որ ընդհանրապես դա Արցախի բանը կապ չունի դրա հետ, կառավարությունը կապ չունի, այդ խնդիրը վերցրած է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, վերջնական որոշում արդեն կայացված է, չգիտեմ, ես մոտ օրերից պետք է արդեն դրանք սկսեն այդ գործընթացը պետք է սկսի, բայց թե ինչ բանումա, ինչ փողումա չեմ կարող ասել։ Ինչու հադրութը այդ ցանկում չկա, ասեմ ինչու հադրութը այդ ցանկում չկա, ուզում են, այսինքն մենք առաջարկել ենք, որ մեր համար ստե համայնք սարքեն, ինչ որ մի տեղ, ինչ որ մի մարզում, թեկուզ այդ կառավարությանն ենք առաջարկել, մեր կառավարությանն ենք առաջարկել, որ մենք մեր համայնքով գնանք բնակվենք, թեկուզ չգիտեմ, թեկուզ դոմիկներ բերեն, դնեն, թեկուզ ինչ որ մի բան անեն, որ գնանք ապրենք, ասումա չէ, դուք պետք է վերադառնաք Արցախ, Ղարաբաղ, մենք էլ ասել ենք, հանձինս ես ասել եմ, որ իմ համար Արցախը դա Հադրութն է, ու ասել ենք, որ ենակա նոյեմբերի 9-ի պայմանավորվածություն այդ հայտարարության մեջ, որ 7-րդ կետի համաձայն պետք է փախստականները վերադառնան, տեղանվազները փախստականները պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, ինչու՞ չեք այդ գործընթացը դուք անում, ինչու՞ չեք մեզ տանում Հադրութ, չէ՞, այդ հայտարարության համաձայն պետք է մեզ վերադարձնեն Հադրութ, թող անեն, էլի, թող անեն։ Բայց Հադրութը եթե հիմա Արցախի վերահսկողության տակ չի, Ադրբեջանի վերահսկողության տակ, դուք համաձայնվեք գնաք։ Հա, ես միանշանակ կհամաձայնեմ Ադրբեջանի վերահսկողության, այո, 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 իսկ մյուս Հադրութները կրկին ցանկանում, այս կամ, հա, միջազգային խաղարար ուժերի հովանու ներքով կգան, էլի, դե հիմա եթե գործընթաց սկսեց, գործընթաց սկսեց, այդ ձևը պետք է սկսի, բայց որ մեր իշխանությունները ասում են արդեն մոռացել են Հադրությանն, ընդհանրապես չեն էլ ուզում տան, պարզ է որ չեն էլ ուզում անել։ Օրինակ ռուս խաղապաններին կվստահեիք այդպեսի։ Ռուս խաղապաններին մի քիչ կասկածել է ռուս խաղապաններին վստահելը, որովհետև գիտեք, այս վերջի գործընթացները ցույց են տալիս, որ թեպետ խփարուխ է, խի հին թաղեր խցաբերտը մոռացել եք, որ 9 հոգին դե եկել են սպանել, 62 հոգու Երևանել են, նրանց հետո միանշանակ փարուխ, միանշանակ այդ բանը, այդ սարը, միանշանակ այն տարբեր, չգիտեմ, այս վերջի դեպքերը արդեն դրամբոնի, այսինքն ռուս խաղապանները
Esor respes asats enkanel normal chen irens partakanutyunere katarum. Ma espaytrutyam duk ishkhanutyunits Hayastani kam Artsakhi inch ajaktsyun ek stan sotsialakan. Սոցիալական աջակցությունը այդ ասում եմ, այդ ով որ բնակարանը կորցրել, այսինքն բնակարանի վարձի համար շնչին 40,000-ական դրամ գումարը բանարած 736 այն որոշումը Արցախի հանրապետության կառավարության կողմից մշակած, բայց այդ գումարը հուլիս ամսվա համար են տրամադրել, այն էլ ոչ բոլորին. Այն էլ ոչ բոլորն են տարածել այդ գումարներից օգտվում են, այսինքն այս պայմանությամբ օգոստոս սեպտեմբեր ամսվա համար ոչ մի բան չենք ստացել։ Իսկ պատասխանն էլ այն է, որ այս պահին գումար չկա, զորով աշխատավարձերն են, դաժե աշխատավարձերն են, պետական բյուջետների աշխատավարձերը ուշացրել են այս ամսվա, զորով աշխատավարձերն ենք բանանում, տեսնենք ոնց ենք անում, ինչ աշխատավարձերը տալուց հետո նոր 40,000-ները կսկսենք բացթողել, այսինքն մոտավորապես մեր հաշվարկով կընկնի արդեն նոյեմբեր ամիս։ Իսկ Հայաստանի Հանրապետության կառավարությունից մեկ անգամ ևս պահանջում ենք, որ վերահսկեն Արցախի Հանրապետության կառավարությանը, անձինս Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Դեսքան։ Շնորհակալություն։